Աշխատանքային շաբաթնից սկսում եմ օրագրատվականը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն, բարև ձեզ։ Աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Լոռու մարզպետարանում, օրակարգը խիստ հագեցած է եղել սեփական եկամուտների հավաքագրումից մինչև Մաքուր Հայաստան, շաբաթօրյա վերջին զանգ ու էլի օրակարգային խնդիրներ։ Քննարկված հարցերից առավել ուշագրավների մասին առաջարկվող տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության, կրթության և գիտության նախարարների Լոռու մարզկատարած այցին անդրադարձը օրակարգում առաջինն էր գյուղ ոլորտում կամ բազմաթիվ խնդիրներ, որոնց գլխավորում է ոլորտի մասնագետների բացը։ Այցելությունից պարզ է դարձել, որ ընդհանուր կառույց պետք է ստեղծել եկաստիճան կրթությամբ։ Եթե միջին մասնագետների կարիք կա, բնականաբար մենք կարող ենք քոլեջով ապահովել, եթե մարդը կուզենա շարունակի իր մասնագիտական գիտելիքները ավելի մեծացնի կամ չգիտեմ զբաղվի զուտ ոլորտի գիտությամբ, այդ փակ աստու թող նա զբաղվի, բայց այսօր միայն հեռակա բաժիններ ունենալով կամ դու քոլեջը ոչ գյուղատնտեսության վերաբերող մասնագիտություններ ունենալով մենք չենք կարող գյուղատնտեսություն զարգացնել։ Նախարարների այցի նպատակից համալիր լուծման ճանապարհ գտնել ուղղությամբ ստեղծվելու է նաև հանձնաժողով, որը կփորձի հասկանալ պահանջարկը, վերհանել խնդիրները։ Մասպետը համոզված է, աշխատանքները ճիշտ ուղղության վրա են։ Մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Սա եզակի այցելություն էր աշխատանքային, որ մենք համատեղ երեք կառույցներով նստեցինք, փորձեցինք հասկանալ առաջիկա գյուղատնտեսության զարգացման ինչ պլյուսներ և մինուսներ ունենք, և ես համոզված եմ, որ ճիշտ աշխատանքի դեպքում մենք երկարատև ծրագիր կարող ենք կազմել առաջիկա գոնե 10 տարիների համար։ Աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն էլ անդրադարձավ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի ղեկավարի կողմից տրված հանձնարարականների կատարման ընթացքին, ամփոփվեց սոցապնախարարի մարզ կատարած այցի մանրամասները մանկատների և խնամքի կենտրոնների վերակազմավորմանն առնչվող մի շարք հարցերի ուղղությամբ։ Համապետական շաբաթօրյակի նախապատրաստական աշխատանքների և Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում կատարվածի մասին ևս խոսվեց։ Մարզպետ Նալբանդյանը հանձնարարեց շրջաբերականներ ուղարկել բոլոր կառույցներին անխտիր, բոլոր հաստատություններին, մարզպետանի ենթակայության տակ գործող և ոչ միայն։ Օրեր առաջ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության աշխատակազմի տարածքային ներդրումային քաղաքականության վարչության պետ միջգերատեսչական հանձնաժողովի քարտուղար Արտաշես Բախշյանը Լոռու մարզպետարանում հանդիպել էր համայնքների ղեկավարների հետ։ Հանդիպում քննարկման բոլոր մանրամասները զեկուցեց փոխմարզպետ Թաթևոսյանը։ Շաբաթօրյակը շաբաթօրյակ, աղբավայրերն աղբավայրեր, բայց մարզն իր ողջ կառուցվածքով պետք է մասնակցի շաբաթօրյակին, աշխատանքներն էլ կհամակարգի Վանաձորի քաղաքապետարանը։ Շաբաթօրյակին ակտիվ մասնակցություն կունենա նաև մարզի գլխավոր կառույցը։ Եկեք հիմա մեր բանը շենքի հենց հետևը մաքրենք, կողքի տարածքով, որովհետև շաբաթօրյակին ընդամենը երկու օր հետո մաքրել տվեցին կամուրջ տարածքը, նորից փնթի անեցին։ Այդ ո՞վ եկավ, Երևանից եկան, աղբ թափեցին։ Մենք ենք չէ թափը թափում, ծիկը մենք ենք փնթի։ Դրա համար գոնե մաքրենք, օրինակ ծառայենք, բնակչությանը փորձեն ներգրավենք այս պրոցեսի մեջ, որովհետև բնակիչ եթե մաքրի, չի կեղտոտի։ Հետևողական լինել համայնքների սեփական եկամուտների հավաքագրմանը, այս հանձնարարական նուղվեց փոխմարզպետներին, այն բանից հետո, երբ ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրար Պապոյանը տեղեկացրեց ցուցանիշները։ Հողի հարկի գծով պլանավորված 33.652.000 դրամի դիմաց կատարողականը կազմել է 10.789.000 դրամ կամ 32.1%։ Ուրբ հարկի մասով պլանավորված 52 միլիոն դրամի դիմաց կատարողականը կազմել է 26.589.000 դրամ կամ 50.9%։ Այս անգամ ևս թերացող համայնքներ կան Ջրաշեն, Նուսարամեջը, ընդհանրապես մուտքեր չեն ապահովել։ Ջրաշեն համայնքի բյուջե որնայք ոնց հնարավորավոր նման բանի։ Լավ, բայց համայնքի ղեկավարից խոսեք, ասեք, կայան գերամսի 22-ը 100 դրամ, մուտք չի է, ես է պակայ եկամ, դա հնարավոր է։ Դպրոցական վերջին դասի միջոցառումների անցկացման վերաբերյալ այս տարի ևս մարզի ղեկավարի հանձնարարականը խիստ էր, միջոցառումները դպրոցներում պետք է կազմակերպվեն առանց ավելորդ ծախսերի, առավել ևս շքեղությունների։ 90 կամ 100 տարեկան չէ, բայց այդ շարասունով գնալուս, իմ աստը ես չկան կարողացքա, լավ ինչ է, պատվանից հանեցին, հորացին, դուկից գնում, այսինքն այդ ամոր վերջին դասի իմ աստը լուկից պուչիկը ձեր գորալու մեջ
Կրթության մշակույթի և սպորտի վարչության պետը խոսեց վերջին դասի քննությունների մասին, նշեց, որ բոլորին զգուշացումներ արդեն տրվել են, կբացառվեն շքեղություններ թելադրող երևույթները, շարասյունով պտույտները ևս չեն լինի շրջանավարտների անվտանգության համար։ Ինձ հասել է ինֆորմացիա, որ մի շարք ռեստորանների հետ նախապես արդեն պայմանավորվածություններ կան, գումարի ինչ-որ մի մասը տրվել է, բոլորին հանձնարարել եմ, ետ վերցնեմ իրենց գումարները և այդ պայմանավորվածությունները։ Ասեմ, վաղը կամ մյուս օրը, իրենք ուզում են վերջին դանգի միջոցառումը տեղափոխել այն թողանը, երբ որ ատեստատները և վկայականները կստանան։ Մարզի ճանապարհների վիճակի և M6 Վանաձոր Ալավերդի հատվածի շինարական աշխատանքների ընթացքն էլ ներկայացրեց տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետը, մարզպետի հանձնարարությամբ գրություններ կուղարկվեն ճանապարհաշինարարներին։ Չեվ ագարակ, որը որ ամանը ընթացիկ պահպանության շրջանում է ավարտված է, ագարակից մինչև Օձուն, դա երաշխիքային ժամկետում է, հիմա ճանապարհը Օձունի հատվածում սկսել է աշխատանքը, ճանապարհը… Ոչ մի աշխատանք չի սկսել, քանի որ շաբաթ վերջ կորի, ես գնում բարձր, ես որ եմ ու շաբաթ հատվածում շատ մի քանի մանդուկ տեղ է կա խոսելու, ուղարկում է գրությունները, առաջիկա մի քանի օր անցածում անպայման աշխատանքները սկսում են ու ավարտել հասցնում։ Կառավարությունը որոշում է արդեն իսկ ուղարկել է, մեզ հատկացրել է այն նախատեսված գումարը, որ պետք է հատկացրել մարզի։ Մենք բոլորս լավ հասկանում ենք, թե ինչ դժգոհություն կա հատկապես ճանապարհներում։ Քանի որ հրատապ միջոցների ծրագրերի մեջ նաև Վանաձորի 3 կարևոր փողոցներ են մենտերի ասֆալտապատման։ Ես ինչ եմ պահանջելու ձեզ, մեկ օր անգամ մրցույթը չեն ուշացնելու։ Մեկ օր անգամ։ Այսօրվանից սկսած, որոշումը կա արդեն ձեր մոտ։ Այսօրվանից սկսած գնումների գործընթացը սկսում է պահելու, որպեսզի մենք նորից ենք գնում, մենք օր, եթե իվիճակի ենք շուտ սկսելու, ոչ մեկիս համար հաճելի չի, Վանաձորի ճանապարհների այսօրվա վիճակը։ Աշխատանքային խորհրդակցությանը խոսվեցին նաև ամառային զորակոչի աշխատանքներից, Սպարտակ Ղուբաթյանն էլ նշեց, որ խնդիր չկա։ Երեխաների պաշտպանության օրվա նվիրված նախապատրաստական աշխատանքների մասին հետաքրքրվեց մարզի ղեկավարը, ծրագրային փաթեթը մարզպետի սեղանին կդրվի ընտանիքի կանանց և երեխաների բաժնի կողմից առաջիկա 1-2 օրվա ընթացքում։ Օրակարգային հարցեր են նաև առաջիկայում Լեռնային Ղարաբաղ կատարվելի կայցի նախապատրաստական գործընթացը, ինչպես նաև Լոռու մարզի և Աջայրայի հանրապետության համագործակցության ամրապնդման ուղղությամբ նախաձեռնվող քայլերը։ Մարզպետարանի պատվիրակությունը մարզի ղեկավարի գլխավորությամբ հաջորդ ամիս կլինի Աջայրայում։ Անետ Կարապետյան, Համդետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հայ-վրացական դիվանագիտական հարաբերությունների 25-ամյակի նվիրված կլոր սեղան քննարկումը տեղի ունեցել Վանաձորի քաղաքապետարանում։ Տարբեր ոլորտների մասնագետներ կիսվել են իրենց փորձով և խոսել համագործակցության հնարավոր նորուղիների մասին։ Մանրամասները Հելմինե Յավերյանից։ Կովկասյան գործընկերություն կազմակերպության նախաձեռնությամբ Վանաձորի քաղաքապետարանում կազմակերպվել էր Հայաստանը և Վրաստանը 21-րդ դարում տարածաշրջանի գլոբալ մարտահրավերները և համատեղ դիմակայման մեխանիզմները թեմայով կլոր սեղան քննարկում։ Հանդիպումը նվիրված էր երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների 25-ամյակին և այս տարիների ընթացքում կազմակերպված առաջին համաժողովներ։ Շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք քննարկել իրավիճակը, յուրաքանչյուրս ներկայացնել մեր փորձը, ինչ գործընթացներ են գնում, ինչպիսի փոփոխություններ են տեղի ունենում հասարակության մեջ, ընդհանուր մինչև համազգային բարեփոխումները, և փորձի փոխանակման միջոցով մենք կարողանանք փոխադարձաբար հարստացնել և ավելի տեղեկացված դարձնել միմյանց մեր հարաբերությունների ներկայիս վիճակը, դինամիկան, որակական, ուրեմն ինչպիսի փոփոխություններ կարող են մեր հարաբերությունները կրել ժամանակակից խնդիրներից ելնելով։ Հուսով եմ այս տարին առատ կլինի նմանատիպ այլ միջոցառումներով, սա չափազանց կարևոր է, որովհետև ես համոզված եմ, որ Հայաստան-Վրաստան հարաբերություններում բավականին շատ և լուրջ չօգտագործված ռեսուրս կա, որտեղ անելիքները ունենք երկու։
Ազգային փոքրամասնությունների իրավունքների, շահերի պաշտպանություն, երկրի հասարակական, քաղաքական, տնտեսական կյանքում նրանց արդյունավետ ինտեգրման խնդիրներ, քաղաքացիական հասարակության կարգավիճակն ու դերը հայ-վրացական համագործակցության զարգացման գործում, այս թեմաների շուրջ զեկույցներ էին ներկայացնում մեկ տասնյակից ավելի փորձագետներ, հետազոտողներ, ՀԿ-ների նախագահներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ ու լրագրողներ։ Անդրադառնալով հայ համայնքի խնդիրներին ու դրանց լուսաբանմանը Թբիլիսիի ալիք մեդիայի գլխավոր խմբագիր Արսեն Խարաձյանը նշեց, որ դրանք բազմաթիվ են ու բազմաշերտ։ Այստեղ բավականին լուրջ է խնդիրը, որովհետև կան, այսպես ասած, անկյունաքարային մի քանի կարծրատիպային բառեր, որոնք հայի հետ կապված միանգամից կարող են կամ շատ նեգատիվ, կամ շատ դրական ընկալումներ բերել, և կախված նրանից, թե որոնք են կիրառվում, որ պարամետրներ են կիրառվում մամուլի միջոցներում, այդ կերպ էլ հանրային կարծիքը կարող է ուղղորդվել։ Այս տեսանկյունից որոշ վտանգների մասին պիտի խոսեմ, բայց միևնույն ժամանակ պիտի խոսեմ այն մասին, որ բավականին պլյուրալիզմ կա, բազմակարծություն կա վրացալեզու մեդիա տարածքում, որտեղ նաև մենք ենք գործում արդեն մեկ տարուց ավելի։ Վրաստանը բավականին բաց է դաշտը, և այդ առումով կարծում եմ, որ շատ այսպես պարափոխ կա գործանելու մամուլի միջոցների համար, և հայերին, հայ համայնքը, Հայաստանը որպես այդպիսին հնարավորինս ճշգրիտ ներկայացնելու վրաց մեդիա սպառողին։ Թեև պետական մակարդակում այնպիսի խնդիրների շուրջ, ինչպիսիք են Վրաստանում հայոց լեզվի դասավանդումը, հայկական գրքերի բովանդակային մասի ապահովումը, բանակցություններ տարվում են, այնուամենայնիվ մարդու իրավունքների, կրոնական ազատությունների, եկեղեցական ժառանգության և բազմաթիվ այլ խնդիրների բարձրացման դեպքում վրացական կողմը կիրառում է համապատասխան լծակներ։ Սրանք լուծելի են այնքանով, որ հնարավոր է խոսել գոնե։ Սրանք բաց քննարկումներում տարածքում են, և ես պես շատ բացաբար չեմ վերաբերվում, ուղղակի պետք է այսպես լարախաղացի գործ է Վրաստանում աշխատելը, որովհետև անընդհատ շահային տարբեր խմբերի հետ պիտի շփվես, և պիտի այնպես անես, որպեսզի այդ խմբերին չվնասես մի կողմից, միևնույն ժամանակ գործն առաջնանես։ Այնպես որ այստեղ էլ մի պատասխան չկա, հա, սա երկարաժամկետ, երկարատև, բայց նաև անընդհատ նորացվելու և ավելի դրական դարձնելու գործընթաց պիտի լինի։ Համաժողովի ընթացքում անդրադարձ կատարվեց նաև տարածաշրջանային անվտանգության, ժողովրդագրության մարտահրավերներին ու խնդիրներին, քաղաքականության մեջ կրոնական գործոնին, վրաց-աբխազական հակամարտության կարգավորման հարցում Հայաստանի դերին և այլն։ Հնչեցին Կովկասյան տարածաշրջանի մարտահրավերներին միասին դիմակայելու գործում ապագակայուն համագործակցության հնարավոր առաջարկներ։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Տեղափոխվեն Կալավերդի, որտեղ Ռոստելեկոմը իսկական տոն է նվիրել քաղաքի փոքրիկներին՝ մուտֆիլմի հերոսներ, հայտնի փոքրիկներ, քաղցր հյուրասիրություն և անթիվ ժպիտներ, Գոհար Մովսիսյանի տեսանյութում։ Իսկական մանկական տոն Ալավերդի քաղաքի փոքրիկների համար նախաձեռնությունը կյանքի կոչվեց Ռոստելեկոմ Հայաստան ընկերության կողմից։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը ողջունեց նմանօրինակ նախաձեռնությունը, նշելով, որ սա համագործակցության լավագույն մեկնարկ կլինի։ Մեզ համար սոտում է, մենակ ես կամ երեխ եք ես դալիչ ու մահատվելը արդեն տոնական տրամադրություն ասկերություն։ Ու դրա պատճառը մեր լավ բարեկամ Ռոստելեկոմ Հայաստան ընկերությունն է։ Հանդիսանալով հեռահաղորդակցության ոլորտի առաջատար օպերատորներից մեկը, Ռոստելեկոմը Հայաստանում մատուցում է ֆիքսված հեռախոսակապի, ինտերնետ հասանելիության և նոր սերնդի IP հեռուստատեսության ծառայություններ ֆիզիկական անձանց և կորպորատիվ հաճախորդների համար։ Սկսած 2014 թվականից ի թիվս Հայաստանի այլ քաղաքների ընկերությունը ծառայություններ է մատուցում նաև Ալավերդիում։ Ինչպես գիտեք, Ռոստելեկոմ ընկերությունը իր ծառայություններն է մատուցում մարզային քաղաքներում, այդ թվում նաև Լոռվա մարզում, Վանաձոր և Ալավերդի քաղաքներում։ Կարևոր եմ համարում նշել, որ Ալավերդի քաղաքում մենք մեր ծառայություններն ենք մատուցում 2014 թվականից սկսած։ Նախաձեռնությունը մեր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակներում է իրականացվում և ունենալու է նաև շարունակական բնույթ։ Նմանօրինակ միջոցառումներ մշտապես իրականացվում են մեր ընկերության կողմից, այս տարի նաև սպասեք մեզ այլ քաղաքներում։ Ավելի քան մեկ ժամ մշակույթի տան դահլիճում թևածում էր բարձր տրամադրությունը։ Ալավերդի փոքրիկներին իրենց երգով ու պարով ողջունեցին սիրված կատարողներ ու համույթներ, իսկ ահայ երգչուհի Լիդուշիկի կատարումներն ուղեկցվեցին փոքրիկ ալավերդիների պարերով, ժպիտներով ու սելֆիներով։ Համերգային ծրագրի ամենատպավորիչ մասը Էլենան է առանձնացնում։ Մենք ամեն անգամ այսպես երբ հավաքվում ենք, միշտ ինչ ենք ասում,
Սիրում եմ քեզ Ալավերդին, միասին մի հատ կրկնում ենք ու էլ չենք ասեն, որ բոլորը տեսնեն, որ մենք մեր քաղաքը սիրում ենք, 3, 4! Շատ դուր եկավ այս համերգի ընթացքում, որ կար Մերի Քոչարյանը, Լիդուշիկը, Միկան և Արևներ խումբը։ Կարև, արև, այդ ուրը իր կորև, արսենքանի արև, կերշեն տեսել։ Համերգից հետո արդեն փոքրիկներին մուլտֆիլմերի սիրված հերոսներն էին սպասում։ Փուչիկներ, լուսանկարներ մուլտհերոսների հետ վերջում նաև քաղցր հյուրասիրություն։ Նախաձեռնությունը տպավորիչ էր ոչ միայն փոքրիկների, այլև վերջիններից ծնողների համար։ Ինձ շատ ուր եկավ այդ միջոցառումը և շատ ուրախ եմ, որ այդպիսի միջոցառումներ են կազմակերպում։ Ամեն ինչ շատ ուրախ էր և ամեն ինչ շատ լավ անցավ։ Պարեցի Լիդուշիկի հետ և նկարվեցին իրա հետ, շատ ուրախ եմ։ Շատ հիանալի նախաձեռնություններ, ոչ միշտ է, որ մեր փոքրիկների համար այսպիսի հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպում։ Շատ հաճելի ժամանակ անցկացրինք, փոքրիկները շատ ուրախացան։ Ռոստելեկոմի կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակներում իրականացվող նախաձեռնությունը շարունակական կլինի։ Ռոստելեկոմ ընկերությունը մանկական տոն կպարգևի այլ քաղաքների փոքրիկներին ևս։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ալավերդի։ Թողարկման այս հատվածում ամփոփում ենք Վանաձորի մարզական հագեցած և հաղթանակներով լի ամիսը։ Մայիսը հաղթանակների ամիս է ոչ միայն ռազմական, այլ նաև մարզական նվաճումների տեսանկյունից։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը ամսվա ամփոփումը սկսում է լավ լուրով։ Նախ լավ նոտայով սկսենք, ուրեմն միսկից մենք լուր ստացանք, որ մեր համակաղաքացի, ուրեմն Սամտիգրանը 3-րդ անգամ հրճակվեց Եվրոպայի չեմպիոն և ունեցանք նաև բրոնզե մեդալակիր Դավիթ Ղազարյանը, որի համար շնորհավորում եմ բոլորիս։ Ունեցանք Երևանում կայացած բրոնզակամարտի պատանիների առաջնության 2 հաղթող, մի շարք մրցանակակիրներ, որովհետև մի հոգի չէր։ Մեր թեթև ատլետները վերադարձան 8 հատ հաղթական մեդալով Հայաստանի առաջնությունից, մասնակցեցին այս ընթացքում միջազգային մրցաշարերի, շամարտիկները Երևանում, նույնպես ունեցանք հաղթողներ։ Սա Հայաստանի ու արտերկրի մրցումներից, իսկ Վանաձորում ամսվա սկզբից անց են կացվել առաջնություններ մենապայքարային մարզաձևերից։ Մայիսի 29-ին էլ մեկնարկեց ըմշամարտի պատանիների առաջնությունը։ 10 քաշային կարգերում մրցում էին 100-ից ավելի ըմշամարտիկներ։ Մրցակորգի վրա կրկին լարված մթնոլորտ էր տիրում հաղթողի կոչման արժանանալու համար, բուրըն մրցակցություն էր ընթանում։ Ճկուն խաղի ու ֆիզիկական լավ պատրաստվածության շնորհիվ մարզիկները գրավել էին թե մարզիչների և թե հանդիսականների ամբողջ ուշադրությունը։ Բարեբախտաբար առաջնությունն ավարտվեց առանց վնասվածքների։ Մրցանակային դեղեր զբաղեցրած ըմբիշներին Գովասանքի խոսքեր ասացին, գավաթներով ու շնորհակալագրերով պարգևատրեցին Վանաձորի փոխքաղաքապետն ու ֆիզկուլտուրայի բաժնի պետը։ Առաջնության անցկացմանն աջակցելու համար պատվոգրերի արժանացան նաև մարզադպրոցի մարզիչներն ու խաղի մրցավարները։ Այսպիսով 29 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղը զբաղեցրեց Ալեքսանդր Պալինը, 32 կիլոգրամ քաշային կարգում Դավիթ Սահակյանը, 35 կիլոգրամ քաշային կարգում Դավիթ Դալլաքյանը, 38 կիլոգրամ քաշային կարգում Հովիկ Ոսկանյանը, 42 կիլոգրամ քաշային կարգում Նվեր Սահակյանը, 46 կիլոգրամ քաշային կարգում Վաչիկ Մազմանյանը, 50 կիլոգրամ քաշային կարգում Կարեն Սավթալյանը, 54 կիլոգրամ քաշային կարգում Դավիթ Ալեքյանը, 58 կիլոգրամ քաշային կարգում Արարատ Ղազարյանը և 63 կիլոգրամ քաշային կարգում Միհրան Ամիրյանը։ Կիրակի աշխատանքային ռեզերվներ մարզական հասարակական կազմակերպությունում անցկացվեց Սեղանի Թենիսի Հանրապետության մասշտաբով բաց առաջնություն, որին մասնակցում էին Գյումրիի, Սևանի, ինչպես նաև Երևանի 4 և Վանաձորի 3 մարզադպրոցների սաներ, ընդհանուր առմամբ մոտ 60 մարզիկ։ Առաջնության մասնակիցները մրցում էին տարիքային 2 խմբերում՝ 2003-ից 2005 և 2006 ու փոքր տարիքի աղջիկներ և տղաներ։ Համանատիպ մրցումներ մենք արդեն անց ենք ասել այս տարի և մեր քաղաքապետարանի հետ միասին, սպորտի բաժնի հետ միասին, և այս մրցումների նպատակը մեր Սեղանի Թենիսի վերականգնումն է մեր Վանաձոր քաղաքում։ Իհարկե այս մրցումները և նմանատիպ մրցումներ ունենք հուշամրցաշարեր նվիրված Ռոբերտ Գևորքյանին և Անժիկ Մալումյանին։ Մի քանի մրցումներ մենք մեր Վանաձոր քաղաքում, որպեսի մենք կարողանանք վերականգնենք մեր վանաձորյան ավանդույթները։ Առաջնության հաղթողներն ու լավագույն երյակում հայտնված մարզիկ մարզուհիները պարգևատրվեցին մեդալներով, գավաթներով ու պատվոգրերով։
Առաջիկայում նախատեսվում է անցկացնել թեթև ատլետիկայի և մենապայքարային մարզաձևերից ջյուդո ամշամարտի քաղաքային առաջնություն։ Հունիսի ամսվա ընթացքում կազմակերպվելու է նաև նախագահի մրցանակի համար անցկացվող լավագույն մարզական ընտանիք մրցույթը։ Էրմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ ժամանակն է խոսել եղանակային կանխատեսումներից, այս ամենին տեղյակ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը։ Կարճատև դադարից հետո հետևեք նաև եղանակին, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված, այմ եզս հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադան ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 23-ին օրվա երկրորդ կեսին 24-ին ժամանակակար ժամանակ շրջանների զգալի մասում 25-ի և 27-ի երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ-ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը մայիսի 25-ից 27-ն աստիճանը բարկ բարձրանա 3-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 7, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, կանխատեսվում է անձրև։ Արավելյում գիշերը կդիտվի 11 աստիճան տաքություն, Սնդիկիսյուն առավոտյան ժամանին կգրանցի 21 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 9, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, սպասվում է ամպրոպ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 10, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն։ Տեղումներ կդիտվեն միայն օրվա երկրորդ կեսին։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 12 աստիճան տաքություն, Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 22 աստիճան տաք։ Վանաձորում Սնդիկիսյունը կբարձրանա ևս 2 նիշով, կրկին տեղումներ են կանխատեսվում։ Երևանում մայիսի 23-ի օրվա երկրորդ կեսին 24-ին ժամանակակար ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, 25-ի և 27-ի երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ։ Առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 23 մետր վարկյան անարագությամբ, 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կդիտվի 12 ցերեկը մինչև 22 աստիճան տաք։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից։ Ճապոնիայում մայիսի համար անսովոր շոք է։ Միայն անցած շաբաթ հոսպիտալացվել է կղզու 450-ից ավելի բնակիչ։ Հաղորդվում է մահվան մի քանի դեպքերի մասին։ Ջերմաչափն արդեն 30 աստիճանից բարձր է ցույց տալիս։ 29 մարդ հոսպիտալացվել է ջերմային հարվածի պատճառով։ Ճապոնական օթերևութաբանական ծառայությունը նույնիսկ բջջային հատուկ հավելված է գործարկել, որը խորհուրդներ է պարունակում ջերմային հարվածից խուսափելու մասին։ Նշենք նաև, որ անցյալ տարի Ճապոնիայում անսովոր բարձր ջերմաստիճանի հետևանքով մահացել է 100-ից ավելի մարդ։ Հաճելի կլիներ, որ ջերմ արևային եղանակ լիներ նաև մեր հանրապետությունում, սակայն ոչ անոմալ։ Եղանակի մասին այսօր այսքան է, ցտեսություն։